Բարեսես։ Եկեք փորձենք լուծել այս խնդիրը։ Ուրեմն ինչ է մեզնից պահանջվում։ Որ մենք գրենք որևէ ծրագիր, որը alert կանի 1, հետո 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10։ Okay, այդ պատուհանները կնկարի էկրանի վրա alert ֆունկցիայով։ Կարաչակեմ նախ ինքնուրույն փորձեք դա իրականացնել, հետո նայեք ուրեմն շարունակությունը, որ տեսնեք ես ոնց եմ։ Okay, ոնց կարելի է գրել այս ծրագիրը։ Դե մի շատ պրիմիտիվ լուծումը սա է։ Չէ՞, սա եթե հիմա ես աշխատացնեմ, կտեսնենք, որ ես ստանում եմ 1, հետո 2, 3, 4, ուրա, 4, հեսա 5, 6, 7, 8, 9, 10, չէ՞, աշխատեց։ Բայց այս կոդը ունի որոշ խնդիրներ։ Առաջինը, ինքը բավական մեծ է, եւ երկրորդը, եթե օրինակ այս խնդիրը լիներ ոչ թե 1-ից 10, այլ, չգիտեմ, 1-ից 1000 կամ 1-ից 1000, դուք պատկերացեք ինչքան կոդ պետք է գրել, օքեյ, ուրեմն արժի գրել այս կոդը մի քիչ ուրիշ ձևով, մի քիչ ավելի օպտիմալ, ավելի խորամանկ ձևով։ Միգուցե օգտագործելով որևէ ցիկլ, հա, որը կպտտվի 1-ից մինչև 10 ամեն անգամ alert անելով իր համապատասխան թիվը։ Ինչպես կարող ենք դա իրականացնել։ Ուրեմն, ստեղծում ենք մի հատ while loop, քանի դեռ, ահա, քանի դեռ ինչ, դե քանի դեռ մենք պետք է սկսենք որևէ թվից, իսկ մենք սկսում ենք, դե 1-ից, չէ՞, նենց որ let i top line 1, եւ մենք ուզում ենք պատտվենք, քանի դեռ i-ը ավելի քիչ է կամ հավասար 10-ին։ Հիմա, եթե ես ստեղ ուրեմն անեմ alert i, այսպես, սա եթե աշխատացնեմ, սա անվերջական ցիկլ է, չէ՞։ Ինչու՞, որովհետև i-ը իր արժեքը երբեք չի փոխում, հետևաբար i-ը միշտ կլինի ավելի քիչ կամ հավասար 10-ին, քանի որ ինքը 1 է, եւ հետևաբար ինքը անընդհատ կպտտվի։ Նենց որ մենք պետք է i-ի արժեքը փոխենք ամեն ցիկլից հետո։ Նենց որ մենք ինչ ենք անում։ Այս ցիկլի մեջ մենք անում ենք հետևյալը։ Փոխում ենք i-ը, բայց փոխենք ինչքանով։ Դե քանի որ մենք պետք է տպել 1-ը, հետո 2-ը, հետո 3-ը, դա նշանակում է, որ ամեն անգամ, ամեն ցիկլից հետո մենք պետք է 1 հատով i-ը բրթենք առաջ, որպեսզի 1-ից դառնա 2, 2-ից դառնա 3 եւ այլն։ Հետևաբար մենք անում ենք հետեւյալը. i-ն վերագրում ենք եղած i-ի արժեքը + 1։ Okay? Այսինքն ինչ կստացվի, որ առաջին անգամ, երբ որ i-ը գա ստեղ, նա կլինի 1, որը բնականաբար 10-ից փոքր է, չէ՞։ Alert ենք անում 1։ Հետո գալիս ենք ստեղ եւ i-ին վերագրում ենք i-ի եղած արժեքը, որը 1 է, + 1, որը կլինի 2։ Կգանք ստեղ, 2-ը իհարկե ավելի քիչ է կամ հավասար 10-ին, գալիս ենք ստեղ, տպում ենք i-ը, որը 2 է, գալիս ենք ստեղ եւ գումարում ենք այս անգամ 2 գումարած 1, ստանում ենք 3։ Ու տենց այն անընդհատ միջև հասնում ենք 10-ին։ 10-ին, որ գալիս ենք, էլի տպում ենք, ասում ենք 10 գումարած 1 դառնում է 11, գալիս է ստեղ, այլևս իհարկե 11 ավելի քիչ կամ հավասար չէ 10-ից, եւ դուս են գալիս ցիկլից եւ ահա ավարտվում է մեր ծրագիրը։ Եկեք սա աշխատացնենք։ Եվ ինչպես տեսնում եք, ստացանք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10 եւ այդքան բան ավարտվեց մեր ծրագիրը։